Հայկո Armenia TV տոնական հեռուստադիտողներին, եթե հիմա դուք ցենս նայում եք ու ասում եք, այ մար դես հաղորդումը կնայի, բայց դե խառն ենք է, գործեր կա, բան կա, չենք հասնում, ես սեղանը պետքա գցենք, պետքա սիրուն ասնենք տունը, ես ձեզ ասեմ, սխալ սիրուն բաների հետևից եք ընկել, որովհետև ամենագեղեցիկը այս պայն մեր տաղավարումա, Լուիզա Ներսիսյան, բարի երեկո, մի հատ դու զգա ես ոնց եմ բացվել։ Ես եմ փակվել։ Բարև Լուիզ ջան, նախ շնորհակալություն, որ ես ամանորյա տոնական օրերը անցկացնում ես մեր հետ, որտեղ քանի օր է մենք այստեղ ենք հավաքվել ենք, որ քիչ լիստերը սարքեցի ու եկա։ Ես շատ շնորհակալ եմ, որ դու եկել ես, որովհետև դու մի անձնավորություն ես ու մենք երկար ենք սպասում մեր նախագծում ու հատուկ քո համար մենք որոշել ենք անել ամանորյա զանգիրասեն, որովհետև ես երթվել էի, որ մինչև նոր տարի քո կոնտակտները պետքա բացայտեմ, ոնց որ այտենց երթումս պետքա պահի անպայման։ Ոնց ես պատրաստվում նոր տարուն։ Լավ։ Շատ խոստումների զրուցակից եմ, չէ՞, ես։ Շատ հետաքրքիր է սկսվել։ Շատ լավ, Լուիզ ջան, բացատրեմ մեր այս երեկոյի կանոնները, ինչի համար ենք հավաքվել այս հրաշալի պլպլան աղավարում ամանորյա։ Ուրեմն, ես տալիս եմ քեզ հարցեր, տալիս եմ 5 հարց, ու մեզ ոչ մեկիս ընդհանրապես չի հետաքրքրում, ոչ մեկիս, հեռուստատեսողներին, օպերատորներին, անգամ Հովանեսին, բացարձակ չի հետաքրքրում, դու գիտես հարցի պատասխանը, թե չգիտես, կարևորը իմանային մարդը ու մենք կզանգանենք իսկ այդ մարդու, մենք կգտնենք քո կոնտակտներից։ Մենք քեզ տալիս ենք 60 վայրկյան հարցի համար, եթե պատասխանում ես ճիշտ, ժամանակը մնում է, եթե պատասխանում ես սխալ, 10 վայրկյան մենք այսպես նենգաբար վերցնում ենք եւ դնում ենք մեր գրպանը մեր երեխեքի համար։ Ես քեզ ուզում եմ հյուրասիրել տակ բուչինո կապուչինո, Լուիզա ջան, որովհետեւ սա ամանորի ավանդույթ է։ Այսինքն տակ է։ Բոլորն էլ գիտեն, որ ամանորին իհարկե մենք միշտ մեր հյուրերին հյուրասիրում ենք բուչինո կապուչինո։ Լուիզ ջան, եթե պատրաստ ես, ես կարող եմ ասել, որ հիմա կախարդական վարկյանից հետո անցնենք հարցերին։ Հա, ուսք ու են կախարդական վարկյանը։ Գնաց։ Մի անգամից առաջին հարցը, Լուիզ ջան, առաջին մեսովը ինտերիդը բարձրը ամանորյա լինելու եւ նաեւ մենք ունենք պատիժ ամանորյա, այսինքն մեզ այս մեկը պատժվելու, իսկ թե ինչ պատիժը լինելու, կիմանանք մի քիչ հետո։ Հա, ես ամանորից լավ եմ, վստահ եմ ընկերներս է։ Շատ լավ, նայվ ունես դու բույի օգնությունը, երբ որ չես կան պատասխանես, ասում ես բու ջան, արի, բուն թողնում է գոլմեն, գալիս է, օգնում է ու գնում է ռոյալի բուն։ Ըս չինական հորոսկոպի, ինչի տարի 2023 թվականը, Լուիզա ջան։ Խնդրում եմ 10 հեռախոսը քո, բացես բլոկը, որովհետև արդեն ագին ժամանակ ես չգիտեմ քո կոդը, ինչ փոխել ես, զարմանալիորեն չես է ասում, ըհը, գնաց, մի անգամից մտնում ենք քո կոնտակտները, ամենասկզբից պետք է գնանք, որովհետև այլիս բաց չսկսենք, որը սկսենք, օրինակ ես առաջարկում եմ մի անգամից օրինակի համար զանգենք ակումուլյատոր ավտո յախք, մի հատ արի հասկանանք, ավտոներ յախք, ակումուլյատորը թե smart է, ասենք զզվելի է ուղղակի։ Այդ երկու հոգու ասել է ակումուլյատոր գտեք, մեկը որ ասել էին լավը չի, ասացի որ հանգարտ չխառնեմ, որ ինքը կամ պետքա մնալ պրոստը համար, կամ պետքա իմանալ որ իմինն է ինքնա, որ պետք է ճուզեմ, դեռ յախքը կողք ավելացեցի որ հաստատ ճուզեմ, ավելի չի ջնջեի ուղակի, որ ջնջեի նորից կզանգեր ինքը, կարաչարկեր կստացվեր կամ հասկացա, լավ զանգանենք անի լուպեին որպես մասնագետ չինական հորոսկոպի, արի, չէ լուրջ, չէ, բայց չի կարող ասի, հետո պլյուս կարող է հիմա ներկայացման լինի, այդ դեպքում ներկայացման են ասում են, չէ՞, անջատակ երախոս։ Բայց արի զանգենք էլի անի լուպեին։ Այս զանգենք, համել կպարզենք։ Ես քեզ չեմ ուզում մերժացնել։ Կպարզենք, կարողա պարզվում է նկարանման ժամանակ, ներկայացման ժամանակ միամիտ հեռախոսը միացածը թողել։ Բայց 57, եթե հանկարծ ներկայացման լինի, ընդհանրապես մնացել է 3 րոպե։ Արի փորձենք, արի, իսկ ո՞ր ներկայացմանն է։ Սիրո խոստովանություն։ Այսինքն ես քեզ ցալո։ Բարձախոս ես կխնդրեմ, որ միացնես, բարձրացնես ձայնը եւ հասկանանք անի լուպեն։ Բայց մի երկու բար բարխոսամ նորերի։ Շկա տես բան։ Առաջինց վարկյանից գնումա բանը, բայց նախագիծ է Լուիզա։ Բայց բարևը գոնե կարամ ասեմ։ Ինչ ուզում ես, ուզում ես ասա ոնց ես, բայց ժամանակը գնումա։ Կարաս անգամ հարցնես ինչ է հակել այսօր։ Բայց սիրո խոստովանությունն է։ Անի, արագ, չինական հորոսկոպ։
Չինական հորոսկոպի չեմ հասկանում ինչ է։ 2023 թվականի ինչի տարի է։ 2023 թվականին ինչ տարի է։ Ինչ տարի է։ Լավ։ Վագրի։ Վագրը 22-ն է։ Մի վարքյան 2023։ 22-ից հետո։ Ժամանակի մեքենայով գնա։ Ոչ։ Հետո վեր որ հիմա վագրի տարում արդեն։ Ինչ։ Կրոլիկ։ Ինչ։ Նապաստակի տարի։ Նապաստակ, ապրես։ Չգիտեմ։ Լավ, всё։ Ձեզ լավ ներկայացում։ Իսկ Լուիս ջան, ով էր այն, որ ընթացքում ասում էր հիմա վագրի տարի է։ Սենոն։ Այսինքն որ թվում է ապրում։ Ինքը, որովհետև ինքը շատ լավատես է, ինքը արդեն մի տարին է գլորել, այտենց լավատեսություն է, հա։ Լուիս ջան, Անին պատասխանեց 2022-ը դա նապաստակի տարի է։ Այո։ Նապաստակը ճիշտ է, Լուիզա ջան, այո։ Անին Լուպեի, Անի Լուպեի պատասխանը օգնում է քեզ, որպեսզի դու մի անգամից առանց ժամանակ կորցնելու ասենք երկրորդ փուլին։ Մեր գործընկերն է Mobile Center ընկերությունը, որը հանդիսանում է բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Ամանորյա տոներին ընդառաջ գնելով ցանկացած սմարթֆոն կամ պլանշետ, կարող եք ընտրել 3 նվերներից մեկը՝ Mobile Center-ի խելացի ժամացույց, power bank կամ անլար ականջակալ։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Լուիզա Ներսիսյանը մեր տաղավարում է, այդ նշանակում է, որ տաղավարում ես երկրորդն եմ գեղեցկությամբ, բայց ոչինչ, ես կդիմանամ այս ամեն ինչին։ Լուիզա ջան, երկրորդ հարցն է իմ անչում, ու իմիջայլոց մեր գործընկեր Ջիմոջի հավելվածի կողմից, ով ճիշտ պատասխանի, իրան Ջիմոջի հավելվածով 20 լիտր բենզին ենք տալիս, այսինքն նոր տարվա նվեր։ Շատ кайֆա։ Շատ լավ բան ես ասում։ Լուրջ, հիմա կմտածեմ, որ մի ընկերոջս լավություն անեմ։ Բայց նենց մարդ, որ ավտո ունենա կամ առնի, որովհետև այսօր նենց է, որ 20 լիտրը կարող է ավտոից թանկ լինի։ 20 լիտրը վերցնի, հետո վերավաճառի։ Վերավաճառ, թանկ, դե բանա չէ, բենզինը, ոսկիա, ոսկինը մնայում։ Հա։ Տենց է։ Լուիզա ջան, ուրեմն, երկրորդ հարցը։ Հետևյալ բաղադրիչներից որպես տանտենտեսուհի մենք ավելի շատ էլի այս հարցը քեզ տալիս ենք դրա համար։ Հետևալ բաղադրիչներից որը չի պարունակում պասուց տոլման՝ լոբի, վոլոր, ոսպ, բրինձ, հաճար, թե սիսեր։ Բրինձ։ Ոնակ ես թվում ոչ մեկ չի պարունակում։ Ասիր բրինձ։ Այդ մեզ չի հետաքրքրում, ինչ ես ասում։ Հա, իսկականից։ Դան, անիմաստ ժամանակի բաժնում եմ դա։ Ինչի՞ ծերեդ օնլի մաստ։ Խնդրեմ դուր կոնտակտներդ։ Այն կոնտակտներս։ Անի Լուպեից անցանք։ Ահա, գնաց։ Այո։ Գնաց։ Օրինակի համար ասենք, զանգենք, ասենք Անոին Բուրատինո։ Ով է Անո Բուրատինո։ Այդ երկրորդ ռեժիսորն է Բուրատինո ներկայացման։ Ահա, ես հասկացա, ինչ որ քթի օպերացիայի կարիք ունեցող ավելի շատ աղջիկ։ Ժանգոտ Բանալի ներկայացում ունենք, ինքը այտենց Բուրատինո այդ իր բանն էր։ Ժանգոտ Բանալի փորձաշրջանի անուններ Բուրատինո։ Ավտոսարքող նոր։ Հա։ Նոր ավտոսարքող, այո։ Չէ, նոր մարդը։ Նոր մարդը, կոգեքում նոր ավտոսարքող է հայտնվել։ Իսկ ինչ են հինը ո՞նց է վերաբերվում։ Օգնել է իհարկե։ Նոր ավտոսարքող հայտնեց, հինը ի՞նչ անում։ Հինին ուղարկել ենք դաչա։ Եկա հին ավտոսարքողը բռնեցես, որ նոր ավտոսարք։ Չէ, որ մաշվում ուղարկում ենք դաչա։ Գյուղի բարեկամներին։ Հիմա գյուղի բարեկամների ավտոներն են սարքում։ Լավ, իսկ դու ընթացքում կարաս մտածեցի դեպում զանգես, որովհետև օրինակի համար ես ասենք կարող զանգեմ ձուկին։ Ձուկը։ Չէ, դի ձուկը, ձուկ, լավ ձուկը։ Հենց ձուկն է։ Այն որ ասում են ձուկ, որտեղ ձուկ, ասում են սա ձուկ։ Դրա համար է սպայ։ Okay, իսկ միգուցե զանգարենք, ասենք, օրինակ Էրիկին Կարապետյան։ Արի, զանգենք։ Շատ ուժեղ չի Պասուս տոլմայից։ Հա, Պասուս տոլմա մոռացել էի հարցը, գիտես չէ, նենց հաճելի զրուցում էի, մոռացել էի։ Կարաս վրացեն։ Արի, գիտես ում զանգենք։ Վրացեն են 10 պատասխան։ Ես զանգում եմ Մեգին, կարելի է։ Մեգին էլ, երկուսին էլ։ Ո՞վ է Մեգին։ Մեգին իմ ընկերուհին է։ Ահա։ Որը շատ համեղ ձեռք ունի։ Բունի մաստով չհասկանաս, չգնաս ձեռով ուտես։ Ինչ չեն, ես ոսկան բունի մաստով հասկանամ, ասենք լավ է պատրաստում։ Ոնց կամ մտածեմ ձեռքը համովա։ Վարդան Սարգսյանն եմ ով եմ։
Զանգարում ենք Մեգին, որպեսզի բացահայտենք։ Մեգի ջան, Լուիզանա, հետո կխոսանք, լավ եմ, ամեն ինչ լավ է, քո մտերա լավ ինձ թվում է։ Մեգ, լսի, մի հատ հարց եմ տալիս, հաղորդման եմ մասնակցում։ Բաղադրիչներից ո՞ր չի պարունակում Պասուս Տոլմայի մեջ։ Ոլոր, ոսպ, բրինձ, հաճար սիսեր։ Բրինձ։ Ապրես։ Մեգին, դու զգացիր հենց նոր ինչ արեց։ Հա, խզարեց։ Հա, այտենց արագեր պատրաստում է այդ Պասուս Տոլմայի։ Հասկացան ինչ է հիմա տեղի ունենում։ Այս հարցի պատասխանը ճիշտ է։ Ու 20 լիտր բենզինը գնում է Մարտա Մեգին։ Ես եմ ասեմ։ Գուրախանա, որտեղ ավտո չունի։ Լուրջ ավտո չունի, բայց ինչ անելու։ Տաքսին կտա, այտենց։ Ամենուր տխուր նայելու է բենզինին։ Հալո։ Մեգ, քանի որ դու ճիշտ պատասխանեցիր, դու ստանում ես 20 լիտր բենզին։ Մնաց հավտան։ Էդ լուրջ։ Հա լուրջ եմ ասում։ Հա լուրջ, բա։ Գրիգի հաղորդումն է։ Գրիգի հաղորդումն է, բարևումա Գրիգի։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ, Մեգի ջան, դուք Ջիմոջի ավելվածի կողմից հեսա կստանաք 20 լիտր բենզին, մնաց ոնց որ ավտոն, էլի մենք ամեն ինչ անում ենք ձեր համար։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես արդեն ուղարկեմ։ Մեգի ջան, ես հիմա անջատեմ, որ ուղարկեմ, էլի ոնց որ բենզին, բենզին։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Շատ լավ, լավ, մերսի ձեզ էլ։ Ահա, մտնում ենք Լուիզ ջան, Ջիմոջի ավելված։ Եվ գնաց։ Մեգին հիմա բենզինի սենց ցնցուղ է գալիս։ Սյոթույն։ Ես առաջարկում եմ ասենք հաջորդ հարցին, Լուիզ ջան, ու իմիջելոց ֆիքսենք, որ Լուիզա Ներսիսյանը դեռևս ոչ մի վարկյան չի կորցրել։ Ասնում ենք երրորդ հարցին։ Մեր ամանորյա երեկոյի գործընկերն է Ջիմոջի հավելվածը, որի միջոցով կարող եք օնլայն նվերներ գնել եւ նվիրել ցանկացած հաղորդագրության՝ Messenger, Instagram, Viber, WhatsApp, Telegram, mail-ի միջոցով։ Նվեր ստացողը նվերին կցված QR կոդը ցույց է տալիս համապատասխան գործընկերոջ ստացման կետում եւ ստանում է իր նվերը։ Ի դեպ, գնումներ կատարելիս գնորդը կուտակում է բոնուսներ, որը կարող է օգտագործել հետագայում։ Հավելվածում արկա ապրանքների գները չեն տարբերվում տվյալ գործընկերոջ մոտ արկա գների։ Հավելվածում կգտնեք տարբեր տարիքի եւ սերի համար նախատեսված ցանկացած նվեր։ Դե ի՞նչ, արագ ներբեռնիր Ջիմոջի հավելվածը եւ տարբերվիր նվեր մատուցելու քո մոտեցումով։ Այս պահին էկրանի վրա ցուցադրված QR կոդը սկանավորելով կարող եք ներբեռնել հավելվածը եւ գուցե հենց դուք շահեք ամանորյա գեղեցիկ բոքսը։ Հարցն ինչու՞մ է այսպես, ուրեմն այժմվա Սանկտ Պետերբուրգ քաղաքի մասին է, որը նախկինում իշխան Լենինգրադ։ Այո, Լենինգրադ։ Եսպես Լենինգրադ քաղաքի ո՞ր հասցեում էին տեղի ունենում լեգենդար Վաղնիկը Տանուշ ֆիլմի հիմնական իրադարձությունները։ Ուլիցա Ստրայիտելի։ Ինչ ես այդ օրնակ ասում։ Բաթիվը, թիվը, այ էտա։ Այ էտա քրիստոսյանը մեր նախագծի։ Էտի արդեն պատճառ էս։ Ուլիցա Ստրայիտելի, վասի։ Դե հրախսը բան բլոկը բան։ Այն Ալեքսանդրա, այդ մասպես զամնի։ Ահա դու բլոկը բացի երկ։ Դոփասի, ուզում եմ հիշեմ։ Դու երկի, իսկ մինչ այդ մենք հասկանանք ու մենք զանգում։ Օրինակի համար ասենք Հայկին, Սարյան 5 հոգի։ Չէ, կաֆեի մենեջերը ստակուն աշխատում։ Հայկի անունով մի հատ 5 հոգի գրած ենք էլ։ Հայ Տարզանին։ Լուիզ ոնց է Հայ Տարզան։ Լսի, իրականում ինքը շատ տենց Տարզան է, բայց հայա։ Ստրեստրեմսես բարողա։ Չէ։ Հայ Տարզան լավ բան ունի, տենց ոնց ասեմ։ Ինքան փրճոտա չի երևա որ մուսկուլ ունի։ Ինչ է լավ ընկերներից է, տենց։ Ոնց է Հայ Տարզան ով է։ Ոնց կարա Տարզանը հայ լինի։ Տարզյան։ Հակոբ Տարզյան։ Լավ, արի զանգենք։ Չնայած լուրջ չէ։ Հա լուրջ եմ ասում, դուր զանգում ենք Հայ Տարզանին։ Բորովա։ Հա, հենց այտենց, որ դու տենց բաներ ես ասում իր մասին, հեսա տես։ Ավելի։ Հայ Տարզան, ուրա։ Խնդրում եմ, երի իմանաս, երի խնդրում։ Խնդրում եմ այդ լիայի ճուղերը թող վերցրան։
Բրացի մեն տեղի ունեն բաղնիկը տամս ֆիլմի հիմնական իրաց։ Բաղնիկը տամս։ Լուրջ մա ձենն եմ ուզում լսեմ այդ արձանի։ Զբաղված ա։ Մուլտի մեջ ա նկարվում։ Ալո։ Տարս, պրիվետ։ Ստե տարս։ Պրիվետ ջամոլ։ Ոնց ես։ Լավ եմ, կյանքով դու ոնց ես։ Լավ։ Կյանք, լսի էլ ինչ եմ ասում, ջանուլ, բանը, բաղնիկը տանուշ վիլմը, լենինգրադ քաղաքում, որ հասցեում էր, գտնվում են, որ… Այս մերնեմ է, դու տեղ ես զովոյի։ Լսի, հաղորդման եմ մասնակցում, մի աշատ սիմպատիշին տղայի մոտ, գրիգի մոտ։ Մի Ապրես, դա հայրենա, դու պրոստը ռուսենց ես կանև, չպետ տես ուրիցը ստրայիցիրի, ուրիցը ստրայիցիրի, չէ? Ինձ տարձնը։ Հա, մերսի, տարձ ճամ, պակա։ Ամեն դեպքում կոտեղլ նեի հետ կան։ Չէի լսի իրա պատճասացը, ասեց ուլիցը ստրայիցել էի, բայց լույս ճան, կանի որ չասեց կոնքրետ թիվը, տազվարկյան կորեց լույս ճան, բա գիտեիր մենք տնց բան ենք, ստեղ լակոտ ենք կոմար, ում զանգենք, հայք կարքին, պատասխանի երևի, դժվար պատասխանի, զանգենք գիտես ում, Հովանին լատվյա, չէ, հերույա, Էլի լատվիա եմ ա, լատվիա եմ ա, Հովիկ ժալյուզ, պրարաբես դու ես իր կոնտակտն են։ Լսի, ես իրականում սիրում եմ բոլորի հետ կապ հաստատել։ Ծանոթ մարդկանց, ամենատ ժալյուզի մարդ չունեմ, ծանոթ մարդ չունեմ, ծանոթ մարդ չունեմ, այսինքն ինչ-որ մի հատ խնդիր, որ լինում ա, դու հենց մասնագետին ես դիմում, ոչ թե որ հայկական ձևով էլի հարևանին տես ասում։ Օրինակ ամար, Լաուրա սոս նախարարություն։ Լաուրան շատ լավ հիշացրեցի, Լաուրային եմ ասում։ Որտեղ միայն սոցիալական հաշվարկներ բաներ արած կլինեն, կհասկանան որտեղ են ապ։ Բայց չի հիշի հաստատ։ Շատ սխալ եմ անում հենց հիմա ես։ Օրինակ ինչ, որ եկել ես այս նախագիծ սյուր։ Ընդհանրապես էլի հիմա այն միկայից սկսում ես սխալներս։ Լուրջ։ Արդեն դու զգում ես կող։ Ես հենց հիմա զգում եմ։ Զգացիր, որ դու մոտ ես։ Որտեղ ինքը հաստատ հիմա ապտեկայում ա, ապտեկայում ինքը դժվար կարողանան։ Իսկ ով է Լաուրան։ Ինքը դեղատուն ունի։ Գնաց 50 վայրկյան։ Լաուրա, քո մոտ Google կա, Google։ Google, հա։ Հա, լսի, կարողա հիշես Մոսկվաս Նիզամ Նիվերից, չէ, դի չէ։ Բաղնիկը Տանուշ։ Բաղնիկը Տանուշ։ Բաղնիկը Տանուշ, Բաղնիկ Լյոխկին Պարը ֆիլմի մեջ, հասցեն։ Հասցեն, հասցեն, ուրիցը ստրայիցիլի, դոմ համարը ասես։ Ինչ մոտիկ պայել միկրոֆոնին։ Տան համարն ա պետք մենակս, ուրիցը ստրայիցիլի, դոմ ինչ համարի էր։ Ուրիցը ստրայիցիլի, դվինացը, սպասիբը։ Ճիշտ էր պատասխանը, Լաուրային շնորհակալություն ենք հայտնում եւ մաղթում ենք 2022-ին, որպիսի քաղաքում բոլորը լինեն առողջ, իսկ Լաուրան առանց գործ մնա։ Ինչի՞ բայց։ Դե բոսիտի ամա։ Բայց ինքը շատ լավ բաներ ունի, խնամքի միջոցներ։ Ա, այնքան առողջ լինեմ, որ մտածեն խնամքի միջոցների մասին, թող ոչ մի հատ ասկոֆեն չվաճառի Լաուրան։ Եթե ուզում եք զգալ ամրան շունչը եւ ամրան տրամադրությունը, ապա վայելեք Ատմարտինա համեղ եւ բարձրորակ պաղպաղակները, որոնք միշտ հասանելի են անկախ եղանակային պայմաններից։ Մեր հաղորդման գործընկերն է Ատմարտինա ընկերությունը, իր հիասքանչ ու բարձրակարգ հումքից պատրաստված պաղպաղակների լայն տեսականիով, նրբան վանիլով, խրթխրթան վաֆլեկոնով, հյութեղ ելակի օշարակով ու շոկոլադով պաղպաղակները շատ արագ դառնում են շատերի սիրելին։ Ատմարտինա համին դիմակայել նան հնար է։ 14 տարեկան Արտակը խնդրում է բջային հեռախոս։ Տանք Արտակին բջային հեռախոս, քանի որ Արտակը իրեն ո՞վ է պահել այս տարի։ Ահա։ Սա Արտակի հեռախոսը։ Ուրիշ, ուրիշ, ուրիշ։ 8 տարեկան Արմենչիկը խնդրում է ձմեր պապիկից Հարի Փոթերի գիրք։ Տանք Արմենչիկին Հարի Փոթերի գիրքը։ Սա Արմենչիկի գիրքը, իր հետ տեղ, սա ինչ էր, սա մնաց, սա չեմ բացել, հա, բնացել էր մեջը,
Սիրելի ձմեր պապ, խնդրում եմ ինձ ուղարկես Ատ Մարտինայի վախվաղակներ։ Ուղարկիր Էլեն Չիկին։ Բայց հլը, հլը սպասի։ Հլ դրանք հետ դուր։ Հլը դուր։ Խնդրում ինձ ուղարկես Ատ Մարտինայի պաղպակներ։ Խնդրում եմ ինձ ուղարկես Գ Գրիչ։ Էլենչիկը պարզվեց Գրիչ ավզել։ Ես Էլենչիկի Գրիչը, իսկ ես պաղպակներն էլ ուտենք մենք։ Լված, ազմո պաղպակ, դա զա Էլենչիկ, ազենք դի էլի, եթե կարանք մենք ուտենք։ Ստեն ասե, ո՞ Էլենչիկ, Էլենչիկ։ Ուզում էր արվցներ։ Մի անգամ է չորրորդ հարցը, որ անհնար է դու գտնես ծանոթ, ով կպատասխանի այս հարցին, ուրեմն ինչպես են իտալացիները անվանում ձմեր պապուն Լուիզա ջան։ Բաբա Նատալի։ Բաբա Նատալին էտի բանա։ Նստի կակուկուլուս կլան, ոչ Նատալի անունով։ Ոչ։ Էյ, Բաբա Նատալի, իջի ձեզ ֆոտկո պրեմիսի, ձեզ Կակուկլուս կլան, այո։ Ա, էտի վատ իմաստով, իսկ Բաբո Նատալին էտի լավ իմաստով։ Հասկացանք, շատ, դեպ շատ լավ բացատրեցիր դու տարբերությունում ես Կուկլուս կլանի և Բաբո Նատալի։ Դե իրանք ավելի շատ տարբերություններ ունեն, բայց այդ Երենջակյանը ուներ «Գասպադա վսյո ռուշիցնո իշո մոժնո ժիտի վիսիլիցը» ներկայացում, այդ վերնագիրն է։ Շատ երկար չէ, բայց իսկ մեջ ուրիշ բար կա ներկայացման, քանիս վերնագիրը ասում եք վերջանում է։ Մատը խնդրում կրկնի։ Պարոնայք ամեն ինչ կործանում է, բայց պետք է ապրել և զվարճանալ, դա հայրեն տարբերակ։ Հաճա, հայրենը նորմալ է։ Հա։ Հայրենը կարծոտ էր։ Խնդրում ասա, այս ինչ կոնտակտա Լիլիթ կյանք հրաշք տաղանդ Լուիս աստված քեզ պահի իմ աղջիկ։ Հա, իսկ Լիլիթի մոտ է, ես ուրիշ ձև եմ գրված։ Այս Լիլիթի համարն է։ Էդ իմ աղջիկա համարն է։ Այսինքն, ես սենց ես տեղը բերում, որ Լիլիթն է։ Այսինքն, եթե ստեյս ջնջենք քեզ բառը, չես ջոգիովա։ Լիլիթիս կյանք հրաշք տաղանդ Լուիս աստված պահի իմ աղջիկ, ես ով աստված քեզ պահի, արա Լիլ։ Ես իբա դու ոնց ես գնացած իր հեռախոսին։ Մեկ-մեկ գրմա անծանոթ մայր։ Դենց խաղեր ենք անում էլ իրար։ Ինքը միշտ փայլել է ամեն ինչը ճիշտ կոչելու ունակությամբ։ Այդ դեպքում զանգենք, զանգենք, զանգենք Գիժնինելին։ Ո՞վ է Գիժնինելը։ Բայց ինչ պահել, Նինելը չգիտեր, որ Գիժ է։ Լավ, արի զանգենք Լուսինե թատրոն։ Իսկ Զվերաբոյ Սուսանը, չէ՞։ Զվերաբոյ Լուսինե, Զվերաբոյ Սուսանին էլ խնդրում եմ։ Զվերաբոյ Սուսանին, Լուիս ջան, ես ամանորյա վերջի մեր ցանկությունն է։ Զվերաբոյ Սուսան։ Ես չգիտեմ, բայց ովակապան Զվերաբոյը դա բանա, չէ՞։ Այո։ Այո։ Բույսը։ Այո, այն կոմես տան։ Այնտեղ, բայց դա մեզ պետ։ Դա մեզ ուխտվում եմ, խնդրեմ զանգի Զվերաբոյ Սուսանին։ Ղազանչյան Ռաֆին զանգենք։ Ղազանչյան Ռաֆոն շատ ուժեղ է իտալացի ձմեր պապիներից, մի զանգի։ Լուրջ կարող է իմանա, էլի։ Բա որ չիմացավ։ Քանի վարկյան ուներ օգնել։ Ղազանչյան Ռաֆոն, եթե Ղազանչյան Ռաֆոնը 5 վարկյան։ Ղազանչյան Ռաֆոն, նախ կբարևի մի 40 վարկյան։ Ռաֆ ջան, ես մասնակցում եմ Գրիգի հաղորդմանը, մի հատ հարց եմ տալի։ Իտալացիները ձմեր պապիկին ո՞նց են ասում։ Ո՞ւմ են ինչ ասում։ Իտալացիները ձմեր պապին։ Ո՞նը, պապիլո, պապիլո ինձ թվում է։ Լավ, լավ, մերսի։ Ռաֆ Նույս սխոլոս։ Վիրուս էր ասում։ Սխոլոս, որտե բաբոն բառը մեջը պտի լինի։ Պապիլոմա։ Պապիլո։ Պապիլո։ Ո՞նց է պապիլո։ Սխալեր պատասխանը 40 վարկյան մնաց։ Պապիլոն էլ վիրավորական բան է, մեծ մարդ է պապիլո։ Բոմ զանգի եմ, մի հատ խնդրում եմ, էլի օգնի։ Դու ունես հետ քո հեռախոսը, դուր քո կանտակտը։ Սուսան Զվերաբոյ Լուիս։ Լուիս։ Հիշացնեմ, որ ունես դու ռոյալի բույի օգնությունը։ Հա, թող գա։ Իսկ մի րոպե, վերջի հարց ունեմ ես, որը շատ վերջին հարցին չես կարա իրանից օգտվես։ Դե արի կանչենք։ Բայց մինչև այդ պարտադիր պայմանա զանգալ Սուսան Զվերաբոյին, թե չի գալիս ռոյալի բուն։ Սուսան Զվերաբոյ մարտիկ Արմենիա TV-ի հերոսը այդ օրը ուզում է Սուսան Զվերաբոյը։
բայց երբ գիտեմ ով է, ասում ես Լուիզա Ներսիսյանն է, ես Սուսանի հետ եմ խոսում Զվերա, բայց ով է ինքը, ոնց ով է, շատ բարդ չի գրած, կարող է Զվիրաբոյը բաներն է, չէ, ինչ, ապո, բարև ձեզ, ներողություն մի հարց տամ էլի, իտալացիները Ձմեր պապիկին ինչպես են անվանում? Այի, ես չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Լավ, կներեք։ Զվերաբոյի գները հարցնեմ։ Հետո հարցնեմ, իմ ժամանակ ես տանում դուք։ Մեր թող ես կզանգեմ կարծեմ։ Հա, դու զանգի, որ իմ վարկյանները չգնեն։ Բայց մի հատ հարցրու Զվերաբոյի ինչ է անում ինքը։ Բայց իմ համերոս։ Հա, իմ վարկյան։ Ասա, որ գրիգի հաղորդում։ Ալո։ Սուսան ջան, բարև ձեզ, ես բույսերի, չէ, ճիշտ եմ զանգարել, չէ։ Այս Վերաբոյի հետ կապված, ճիշտ եմ, չէ զանգարել։ Հա, ուղղակի կներեք, էլի մի քիչ առաջ քույրիկս էր հեռախոսը վերցել, ինքը մի քիչ գիժ է, էլի, ինչ որ հարցեր է տվել, ներողություն, էլի։ Չէ, հիմա ուզա խոսում։ Քույրիկս էր զանգարել, Լարիսան, ներողություն, ինքը մի քիչ շեղվել է, էլի, ինչ որ հարցեր է տալիս, իտալացի Ձմեր պապին է ուզում գտնի, նամակ է ուզում գրի, չեմ հասկանում։ Ամեն դեպքում ներողություն, տեսություն։ Սպրկեցի քեզ, Լուիս ջան։ Չես սպրկել, հիմա այդ համարը ֆիքսած է մոտները։ 20 վայրկյան գնաց էս իմ զանգի պատ։ 40 վայրկյան ունես, իսկ ռոյալի բուն գալիս է միշտ գիտես երբ։ Երբ ասում ենք արի։ Արի։ Ռոյալի բուն գալիս է։ Արի։ Եկավ, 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 եկավ։ Ոինչ լավն է։ Ուրեմն Լուիս ջան, հիմա իր պատասխանը իր մոտ է, բայց ինքը կարա որոշի տա պատասխանը թե չէ։ Բայց դու կարաս վերցնես այդ պատասխանը միայն հաճոյախոսության շնորհիվ, բայց ամանորյա հաճոյախոսություն, քանի որ այսօր ամանորյա տոն է, ոնց թե նայ բլինչիկը, բանը, կոնֆետը, թանգանոց, բան։ Բու, դրանից ավելի մեծ հաճոյախոսություն։ Բայց ինչի՞ս, ինչ, հա, ոնց որ դա տղեն հանդիպի աղջիկ այդ ուզեն առաջարկցնի, ասի աղջի։ Ես մի բանա։ Չէ, բուն իր անունն է։ Իքական սեր։ Լսի, հիմա արի գովազդի լեզվով մտածենք։ Եթե ասում ես ռոյալի բու, դրանից ավելի մեծ կոմպլիմենտ չկա։ Հիմա քո ամենամեծ կոմպլիմենտը Լուիզանա, քո հետ կապած։ Եթե ինձ ասեն, հա, շնորհաշատ Լուիզա, հա։ Բայց դու շնորհաշատ չասի, դու ասի բու, դաժե մի պատված վախացնում ես, ուղղակի։ Կոմպլիմենտ, չտալիս ես։ Չէ, չտալիս։ Չէ։ Լավ, արդիվ։ Այդ ի՞նչ կոմպլիմենտ է, ուրիշ կենտոնում ունես։ Ուրիշ թռչուն է ուղղակի, արդիվ, յանի լամս գարը դուսեց, արդիվ եմ ես։ Այդ ի՞նչ կոմպլիմենտ է։ Ամանորյա, ամանորյա, ամանորյա։ Իմ լավ Ձմեր պապ։ Սու ոս կարամ որ գրորջ, անցավ, անցավ ես իմ մար կոմպլիմենտը, ոս թե իմ լավ Ձմեր պապ, լավ, շնորակալություն մի հատ հայտնենք ռոյալի բույին, շնորակալություն, շնորակալություն, բաբո նատալ է, գրած էր բաբո նատալ է, ինչպիսի հրաշք, ես գիտեի պատասխանը, դու գիտեիր պատասխանը, բայց այդ կապ չունի, Լուիս ջան, արդեն 4-րդ հարցնա, դու լը կանոնները չես հասկացել։ Չէ, ես կապ չունի, Լուիս ջան։ Պատասխանը բաբոնատալ է, այո, ռոյալի բուն, ճիշտ էր, մի հատ ծափարություններ, ծափարություններ։ Արտան գործընկերն է սուրճի վերամշակմամբ զբաղվող առաջին հայկական ընկերությունը Royal Armenia, որ արդեն 24 տարի սպառողին է ներկայանում տարբեր համերի ու բույրերի սուրճի եւ սրճային ըմպելիքների լայն տեսականիով։ Իսկ վերջերս Royal Armenia սպառողին ներկայացեց Buccino Cappuccino լուծվող սրճային ըմպելիքները 3 տարբեր համերով։ Royal Armenia առաջին հայկական սուրճը։ Լուիզա ջան, եկավ հասավ 5-րդ հարցը։ Այսօր մեզ մոտ ամանորա ու էքսպերիմենտների ժամանակա, այս հարցի պատասխանը դու պետքա գտնես վիդեո քոլի շնորհիվ։ Այսինքն դու պետք է զանգես մի մարդու, Լուիզա ջան, ով կիմանա թե սա որ ֆիրմայի լոգոտիպն է թաքցված մեզանից։ Իսկ որ ես գիտեմ այդ մի հատվածը թաքցնակում։ Դու որ գիտես ոչ մի չի նշանակում, այդ նշանակումը որ դու արդեն 5-րդ անգամ չես հասկանում մեր խաղի կանոնները։ Հա, մենակ է դա նշանակում, Լուիզա ջան։ Ու մենք զանգարում վիդեո քոլով։ Սա արդեն մի քիչ ավելի ինտիմ դաշտ է տանում, էլի ամանորին բլինչիկ է լիստերով մարդկանց։ Ովա տեխնիկայի հետ շատ առնչվում այդտենց մարդը։ Ով ունի կամերա վրա խոս, Լուիզա ջան, այսինքն
Շատ կարևոր է։ Այդ պրոբլեմը։ Քչերը ունեն։ Դե Սպիլբերգին դժվար կարողանամ հիմա զանգեմ, Գորին Կիրակոսյան չէ, որտեղ միացան նահանգներ գործերով։ Գործերով, հա։ Շատ դժվար կացության մեջ ես ինձ դնում։ Լիլիթ կյանք հրաշք տաղանդ լույս աստված, քեզ բայի իմ աղջիկ։ Ահա։ Զանգում եմ իրան։ Բայց վիդեո չես զանգել։ Չէ, մի հատ զանգեմ, տեսնեմ կարողանում եմ վիդեո անի։ Դա FaceTime-ով զանգեմ միանգամից։ Միանգամից, միանգամից, բայ, դա պետք է ես։ Գնում ա զանգը։ Հերցրեց։ Վերց։ Լիլ։ Լիլ, մի հատ ես երևում եմ։ Լիլի, ես երևում եմ, կամերան միացրու, վիդեո կոլ եմ անում։ Լիլիթ։ Լիլիթ կյանք հրաշք, տաղանդավոր եւ հեռախոսազանգին չպատասխանող։ Գրիգ, մի բան եմ առաջարկում։ Ինձ թվում է իմ կապը այստեղ լավ չի, եթե դու զանգես Լիլիթին, ինձ թվում է վիդեո կոլը կոմ։ Գնաց։ Գնաց հենց հիմա։ Շատ եք, հեյ, Լիլիթ ջան, ո՞նց ես։ Նայ ով է, այստեղ նստածա քո ամենասիրելի մաման։ Հասկացար, չէ ով է։ Ասես, վաո, մամ ու անջատեց։ Դե չեր սպասում։ Մի անջատի, մի անջատի, լույիզը ուրիշ մարդ չի քեզ։ Ուրեմն, լույիզը այժմ ունի քեզ հարց։ Ժամանակը գնաց։ Խնդրում եմ, դու լոգոների շատ լավ ես, մի հատ։ Օքեյ։ Ինչ լոգոյա սա։ Լսում ես հիմա, հիմա լսում ես։ Նայ, պետք չի լսել։ Մի րոպե, մի հատ պայի ես քեզ ասեմ, մի հատ պայի։ Մի րոպե, թող ես բացատրեմ։ Լսի։ Նայ ու ասա։ Նայ ու ասա։ Էս։ Գրադարտա։ Սիրո, սիրո, մոբայլ սենտր։ Ինչ, ինչ։ Մոբայլ սենտր։ Ասաց Mobile Center Louis ջան Լիլիթը Մենք քեզ կզանգենք Զանգում ենք Ահա Չի չեն զանգում կզանգենք Ահա Louis ջան Հաց կբերես դու Ես սովորաբար վերջին հարցը միշտ երկարացնում ես ձգում եմ պատասխանը բայց երեխան ճիշտ պատասխանեց ճիշտ պատասխանն էր Mobile Center Այվոր երեխոն մի հատ էլ Mobile Center-ից նորմալ հեռախոս առնես, կապերն էլ նորմալ կլինի, Լուիս ջան։ Հա, այդ ճիշտ ես ասում։ Ճիշտ էր պատասխանը, Լուիս ջան, Mobile Center-ի արծը քեզ բերում ա։ Նվեր ունես։ Հաղթանակ, ամանորյա հաղթանակ ես կասեի, Լուիս ջան, ամանորյա մեր ծափարենք Լուիզային։ Բրավո, մի հատ, բրավո։ Լուիզա ջան, ճիշտ էր եւ ժամանակն է, որպեսզի մենք ասենք պատժին։ Իսկ թե ես ինչպես եմ պատժվելու այս ամանորյա գիշերը, այս կախարդական հրաշքներով լի գիշեր, մենակ մի քանի վայր կանանց։ Ներբեռնեք Easy Wallet, քանի որ ամբողջ ձմռան կոմունալ վճարումները կատարելիս ստանալու եք cashback։ Պատիժը Լուիս ջան, այսօրվա ամանորյա է, շատ բարի է, բայց մենակ իմ համար բարի չի, որովհետև իմ մոտ ահա այս մարկերն է, Easy Pay-ի, կանաչ գույն, ինչու կանաչ գույն, որովհետև ամանորյա պետք է լինի ու դու պետք է այս կանաչ գույնով իմ դեմքին ամանորյա բարեմաղթանք շրայլես բարից բուն իմաստով, լավ կանես մի քիչ շրայլես, որովհետև ամեն դեպքում դերևս տուն պետք է գնամ նոր տարի ա բանա ամանորա։ Լավ, վերջին անգամ կանաչ գույնի ինչ որ բան որ շրայլել եմ որևէ մեկի դեմքին, դա զիլոն կան ա եղել։ Շատ լավ առիթը Լուիս ջան։ Այդ բուժիչ հատկություն ունի։ Ես կարծում եմ, այս իմ մաղթանքը էլի բուժիչ հատկություն կունենա ու կարողա, գիտես, ինչ անի։ Ինչ անի։ Ի կատարած։ Լուրջ ես ասում, դե սպասի երազանք պայեմ։ Պահի։ Պայեցի։ Մի հատ հարմար կպարկես։ Շատ լավ։ Այսինքն ուզեմ ասեմ, այդ տարածքը, որ իմ համար հեշտ լինի աշխատելու համար, մի րոպե։ Կարելի է ես վերևից մոտենամ։ Վերևից ո՞նց մոտենաս։ Մի վարկան, բայց դա թարս ես գրելու։ Չէ, ես ճիշտ կգրեմ։ Դու, չէ, դու սենց հանգիստ այս սենց, որ քեզ կոմֆորտ լինի, որտեվ բարեմաղթանքս բանա։ Այսի խոսի բդոտ բան ես գրում, հա։ Այսի մաղթում եմ։ Այ, չես գրում, լույս։
Նայի, եթե վերջացել է թերթի ճակատը։ Լսի, կա, բայց ին եմ գրել, մնացել։ Այդ արդեն իմ դեմքը չի, լույս։ Ոնց օծ։ Ոնց թե օծ։ Օծ չեմ գրել։ Ոնց թե օծ։ Հաստատ նորմալ է։ Բաս, մետք այսի պետք է ուղիղ գրել։ Այսի դեթի արդեն պետք է, արի ուղիղ ամեն ինչ, ասենք։ Խնդրեմ, լույս ջան, քանի որ ես հնարավորություն չունեմ կարդալու իմ դեմքին ինչ է գրած։ Ասա ինչ ես տեղ։ Բարով դիմավորես նպատակներդ ի կատար ածվեն վագր։ Այս վագրը է, դե վերջին է դուրս եկավ։ Հա, որտեղ վագրի տարի է, ուրիշ վագրը այդ հզոր կենդանի է, ուզում այս տարվա ընթացքում այդ վագրի նման ունենաս այդ հզորությունը ու նաև այդ նպատակասլացությունը։ Վերջ։ Ես էլ այս տարի խոստանում եմ դեմքս ընդհանրապես չլվամ, Լուիս ջան, ոնց է այդ քո։ Որքանի որ մնացել է մի քանի ժամ ընդհանրապես, լրիվ խոստումդ կկատարես։ Այ դու հասկացար իմ տափակ հումորը։ Սիրելի հեռուստադիտողներ, ավարտվեց Զանգիր Ասեմի այս տարվա վերջին տոնական թողարկումը, ժամանակն է արդեն իհարկե սեղանի պատրաստությունը տենալու, կարող եք գնալ էլի շարունակել ձեր գործերը, բայց իհարկե մնալ Armenia TV-ի հետ, որովհետև դերևս շատ խնդալու, ծիծաղալու եւ հումորային նախագծեր են ձեզ սպասվում։ Բարձրացեք հեռուստացույցի ձայնը, լսեք որակյալ հումոր, այլ ոչ թե ձեր ամուսնու տափակ ամանորյա կատակները։ Շնորհավոր 2022 թվական, Լուիզա Ներսիսյան, կհանդիպենք 2022 թվականին, ցտեսություն եւ իղձերն իր կատարան ածվեն։ Ամեն